Narek Avagyan, 66 kg-ը ներկայացնում, տրամադրված եմ արտական, շատ լավ պատրաստվել եմ, ընթացքում ցույց կտամ այն ամարտին։ Կապուտ Անգյու, 66 կիլոգրամ քաշ, 31 տարեկան, հասակը 175 սանտիմետր։ Պրոֆեսիոնալ ռինգում անցկացել է 1 մենամարտ և գրել է մարտություն։ Ներկայացնում է Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Մերձափարությունը բարեկամներ, Կապուտ Անգյուն, Հադի, Ռիվանդի, Իրան։ Շնորհակալություն Երևանի ժողովրդի կողմից Անգյան մարզիկին հրավիրենք ռինգ և այսպես 61 և 7 կիլոգրամ քաշ, 21 տարեկան, հասակը 162 սանտիմետր, պրոֆեսիոնալ ռինգում անցկացել է 1 մենամարտ և ճանաչվել հաղթող։ Ներկայացնում է պրոֆեսիոնալ արմֆայթինգ ֆեդերացիան։ Եվ այսպես կարմիր անկյուն Նարեկ Ավագյան, Հայաստան։ Եվ
Maestro Karaoke Kumbin Roren, Vivich Pashinyani, Etsaparchuna. Հայտում ստեմ հետ ագտնողներին, հեծ ոտ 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 ո